Փարիզում տեղական ցուցանակը 43 աստիճան է ցույց տալիս, փողոցի ցուցանակները զգուշացնում են. Ուժեղ շոք է, ցուրտ Փարիզը գերազանցեց ինքն իրեն։ Վերջին անգամ 1947 թվականին այստեղ 40 աստիճան է գրանցվել, քաղաքում գտնվողները Սենայի ափին ու շատրվանների շրջակայքում են կենտրոնացել։ Հրաշալի է այստեղ, մարդիկ, եղանակը, շատ շոք է, բայց մենք մեզ լավ ենք զգում։ Եթե անգամ փարիզցիները փորձում են փոխել ուղղությունը, միևնույն է, էլի ջրի մոտ են հայտնվում։ Քաղաքից դուրս այնքան մարդ կա, այստեղ ուրիշ է, այստեղ ավելի տուրիստական մթնոլորտ է։ Էյֆելյան աշտարակի դիմացի շատրվանները շոքից փրկություն են դարձել, իսկ կանաչապատ լանջերը ծովի ապ։ Մենք եկել էինք Էյֆելյան աշտարակի գագաթը բարձրանալու, բայց այն փակ էր, այնքան շոք է, որոշեցինք այստեղ գալ։ Սենագետի ափին ծովային մթնոլորտ է, բայց արևայրուկ ընդունելու համար մեկ օր մնաց։ Վաղվանից Փարիզում անձրևներ են սպասվում։ Լիլիթ Սարգսյան, Հայլուր։